Կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6 հասեյում։ Grill Express GTM. Ավանդական խորովաց և ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաև online. Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ և պատվիրեք. Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց. Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան. Grill Express. Դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք. Սերգո, չգիտեմ ոնց, բայց շատ արագ պարզում ես տեղը ու գնում ես Սոնային բերում ես։ Ես միջև հիմա Սոնայի ռիսկի վրա եմ զարմանում, ոնց ինձ խաբեց ասես դու տեղեկ ես։ Հա, ես գիտեի, որ հարսանիք է, գիտեի, որ Վանի հետ է ու գիտեի էլ, որ Տիգրանն էլ է այնտեղ։ Ոնց, դու գիտեիր, որ Տիգրանն այնտեղ է։ Պարզ չեմ խոսում, գոր։ Լավ, պապ, ինչ ղայնացի, ուղղակի ես մտածում եի, որ Ազատի դեպքերից հետո ուղղակի դու Տիկոին պետք չէ վստահեիր։ Ինչ իմանաս, հիմա կարող ես օլի գնա մի քանի կաթիլ խմի։ Կարաս լրես կոր։ Լավ, բան չեմ ասում։ Էսը ելնեմ տենամ պապ ջան, իմ կանալերով ինչ կարամ ճշտեմ։ Լավ, բան չեմ ասում, տենում եմ վիճակդ։ Պապ ջան, որ զանգելու ելնեմ, քեզ չեմ զանգի, Սերգոյին կզանգեմ։ Գնացես։ Ինչպես ես, Մարիամ։ Լավ, դուք ոնց եք։ Ուղեղիցս դուրս չի գալիս, որ Մարիամս այդ աղնամոթին չէ հիշեց։ Ես սենց վաղը կգնամ ու բժիշկի հետ կխոսամ։ Գնամ, տեսնեմ Մարիամն ինչ եղավ։ Արմենն ասում էր, որ իր բոլոր հարազատները ԱՄՆ-ում են, դուք ել եք այնտեղից։ Ամեն ինչ սպասում էի բացի սրանից։ Ինչ նկատի ունեք։ Ոչինչ։ Ամեն ինչ հիանալի է, շատ լավ ամեն ինչ։ Սետ։ Ամեն ինչ նորմալ է։ Հա։ Հա, ասում խոսում ուրախանում ենք, այսօրը բոլորս պիտի ուրախ լինենք։ Համաձայն եմ ձեզ հետ։ Արի Մարիամ, գնացիք։ Դուք չեք գալիս։ Չէ, դուք գնացիք։ Սետ, արնակի քույրը ոնց որ արբաց էր, հա՞, ավել ճիշտ հաստատ արբաց էր։ Մարիամ, դու գնալարս, ես ասակը կամ։ Լավ։ Հատ։
ասել։ Լսիք ես ինչ եմ ասում, Զարա։ Հանկարծ չփորձես նորից ին խաղալ սկսես։ Սեթ, դու ինձ էլ չես հետաքրքրում։ Իսկ ինձ չի հետաքրքրում, թե ես քեզ հետաքրքրում եմ, թե չէ։ Ես քեզ ուղղակի զգուշացնում եմ։ Հեռու մնա Մարիամից։ Սեթ, հանգիստ տեղի։ Ես չեմ ուզում Մարիամի հետ ընկերություն անել։ Երանի կնոջդ գիտես։ Մեկ-մեկ ես էլ եմ ուզում շատ բաներ մոռանալ։ Մարիամը ոչ մի բան չի մոռացել։ Ուղղակի քեզ չի հիշում։ Ու շատ լավ որ չի հիշում, Զարա։ Չեմ ուզում նորից երկրորդ անգամ կրկնեմ։ Հեռու մնա իմ կնոջից, թե չէ ոչ մի բանի առաջ չեմ կանգնի։ Լավը տեղավորվել ես, հա? Եղավ, ցավը տանեմ։ Դե վաղ առավոտ էլ մենք խաշուտելու ապել։ Չնայած չենգեր, ես ավտոյով չեմ, ավելավ դու արի իմ հետևից կետակ։ Լավ ախպերս, կզանգնենք։ Այս ես պահերի համար եմ էլ ասում, այդ մաշտն ինչ է որ չունեմ։ Հետ չեմ ասում քոնինից, հա։ Դու բան ես իմացել։ Հա բա, ու հավայ չեմ տանելու խաշկերցին։ Օբյեկտի տեղն եմ իմացել։ Քշի տեղ։ Քեֆանում Ռոզա, դու ինչի՞ ես սպառում։ Հա, աղջիկ ջան, վեր կա սպառի։ Չէ, չէ, ես շատ հեռու եմ սենց բաներից։ Ես այսօր մի քիչ ատրամադիր եմ, հա ոնց որ։ Չէ, լավ էլ ուրախա։ Ափսոս Նազիկը չկարողացավ գալ։ Ինչ է գրել։
երջանիկ ու ուրախ եղի, դու արժանի ես դրան։ Արնակ ինչ-որ մեկն ավարկել, ասեցին, որ անակ ընկանեմ, բայց տեսնես ով ավարկել։ Ասա, Սերգո։ Տեղն իմացել եմ, հիմա գնում եմ այդտեղ։ Սոնային վերցրու տարտուն։ Լավ։ Տեղ հասնես զանգի։ Եղավ։ Այսա, այսա, բայց շատ առաջ չեմ էտ ունենի, շարս փորձակից հեռու, մարդս, ավտոն չտենան ես ինչ եմ բանելու։ Լավ, մնաստեղ գալիս եմ։ Հա, մը տեղը փոխի, արա։ Ենքան եմ ուրախանում, որ Աստղիկին այսքան երջանիկ եմ տեսնում։ Հա, ես էլ էի շատ վախենում, բայց երեխես իսկապես ուրախ է։ Մարիամ ջան, շնորհավորում եմ, թող երջանիկ լինեմ, լավ ընտանիք կազմեմ, շատ երեխաներ ունենան, թե ինչ ասեմ, թո բախտավոր լինեմ։ Ապրես երես ջան։ Շնորհակալություն։
Բարեկամներ, ուրախ երեկոն շարունակում է այս շքեղ ռեստորանային համալիրում եւ այս պահին ես հրավիրում եմ այստեղ բոլոր չամուսնացած գեղեցկուհիներին։ Կրկնում եմ, չամուսնացած գեղեցկուհիներին, որովհետեւ մեր գեղեցկուհի նորահարցը պետք է նետի իր ձեռքի ծաղկեպունջը։ Դե, տեսնենք ով են այդ գեղեցկուհիները, որոնք պետք է արժանանան հետագայում լինելու գեղեցկուհի նորահարց։ Խնդրեմ, համեցեք, եղեք ավելի ակտիվ։ Դու էլ գնա, ճիշտ է, դու արդեն գտել ես քո երկրորդ կեսին, բայց դե չգիտեմ երբ ենք ամուսնանալ։ Հա, ճիշտ է, դու էլ գնա, տեսնենք էլի մերն է լինելու երկրորդ հարսանիքը։ Լավ։ Սոնա, իսկ դու ինչու չես գնում։ Դե լավ, կարիք չկա թաքցնելու, բոլորն էլ գիտեմ, որ քո սիրտը ազատ է։ Ես… Ինչ, ուզում ես ասես, որ ես սխալ եմ։ Չէ… Ճիշտ է ասում, Սոնա, գնամ։ Բաց զգալու ոչ մի կարիք չկա։ Ես էլ որ մի քիչ երիտասարդ լինեի, հաստատ կգնայի։ Նատաշ, դու դուր ես ուզում մնաս։ Ծաղիկ բռնելու եղիշ, ծաղիկ բռնելու։ Ես դու քանի բաժակ ես խմել, Նատաշ։ Էյ, եղիշ, կյանքս անցավ, բան չհասկացավ։ Եկեք մեկ անգամ ևս ջերմ ծափ արեք մեր գեղեցկուհիներին։ Իսկ այժմ բոլորս միասին հաշվում ենք մինչ երեքը։ Բոլորս միասին, մեկ, երկուս, երեք։ Հաջորդում մենք չենք։ Մենք ենք, ես քեզ շուտով կապացուցեմ։ Առաջ են գիտունը կխոս։ Ես հիմա կգամ։ Սոնա, գնան ըստի ավտոնդու։ Գոր, խնդրում եմ, ամեն ինչ չփչացնես։ Ինչ է եղել։ Ինչ ես եկել Սոնա այն տանից։ Սոն։ Սոնա, գնան ըստի ավտոնասի։ Ինչի ես եկել, Գոր։ Հարսանիքը հլը չի վերջացել։ Համել ես կարայի Սոնային տանը իտում։ Լուրջ։ Բայց շուտ ասեի։ Հլա ունեմ չունեմ, մետ քուլ ունեմ, քո ժոգելով պտի թողեի, որ դու տանեիր։
Աստված չաներ, մեր երկու կաթիլը շամպանսկի ֆրթացրած լնեիր։ Հաստատ քրոջս կտանեիր դու։ Բարի դու այս մարդկանց ուրախությունը մի արա։ Գոր։ Գոր, ես քեզ ուղակի խնդրում եմ, արի գնանք։ Գոր։ Բարի օր։ Բարի օր։ Լավ ես դիգա։ Լավ եմ, Սերգեյ։ Սոնա ջան, պապատ ուզում է քեզ տեսնել, գնանք։ Պապա նա քեզ ասե, որ գա Սոնայի հետևից։ Հա։ Լավ, մենք գնանք, ձեզ ուրախ ժամանց, չխանգարենք։ Իսա ջան, արի։ Արի բոլուս։ Ես էլ մտածեցի քնած ես։ Չէ, Իսա ջան, ուղակի ոչ կարողանում եմ վեր կենալ, ոչ կարողանում եմ քնել։ Երևի դեղերից ա ինչ-որ, շատ թույլ եմ։ Այդուցները լրիվ անցել են։ Հա։ Ափսոս չկարողացա գնա երեխուս հարսանիքի։ Ինչի՞ չգնացիր։ Որպես ինչ գնայի։ Իզա Տիգրանն էր այնտեղ։ Անկախ ամեն ինչից Տիգրանն ա սպանել Ազատին։ Տիգրանի պատճառով ա, որ երեխս առանց հայրա մեծանում։ Չգիտեմ, ուզում եք մեղադրեք ինձ, ուզում եք չէ, բայց ես չեմ կարողանում Տիգրանի ներկայությունը տանել։ Իզա ջան, քեզ ոչ ոք չի մեղադրում, բալես։ Ուղղակի մտածում էի, կգնայիր, կցրվեիր այս լարված մտնոլորտից։ Բայց եթե պիտի ավելի լարվես, ուրեմն չգնալը ճիշտ էր։ Ոնց է լրիվ կապը կդրել ես, հա՞։ Որ ի՞նչ է եղել, ի՞նչ եք վիճում։ Սոնա առանց տեղյակ պահել, ուր էիր գնացել։ Այն ծտեից է պտի սկսես։ Ուզոտը վերջացրեք, հա, ես երեխա չեմ։ Դու երեխա չես, է, դու լակոտ ես։ Որ հանգստացի։ Ոնց հանգստան։ Դու գիտես, որ ես քո խելոք աղջիկ ես, օրեն ես յետ գնացել եմ Տիգրանի գիժ մոր քրոջ հարսնիկին։ Սոնա, ճիշտ ասում։ Ես չեմ հասկանում, ես անձնական կյանք ունենալու իրավունք չունեմ։ Լսրա լեզվի երկարության են նայ։ Լսի, աղջիկ ջան, քո անձնական կյանքը մեզ այս սենց հերիքը։ Դու որ ունե գնում էիր, մտածում էիր, հա։ Հա, այդ մարդիկ շատ նորմալ մարդիկ են։ Ինչ ասեմ էլ քեզ, հայ անուղ էր։ Բարել են ճապավորի։ Սոնա, ինչի ես տենց բան արել։ Դու անելը որնա, դու լանել չես տեսել։ Են իրա ֆրանսացի մարդու տուֆտա պատմությունով մենք խայտ առակ եղանք, հիմա է գնաց կայնեց հարսնիկի մեջտեղը, որպես ազատ աղջիկ, ուզում էր հարսի բուկետը բռներ, ու ամենահավորը գիտես որնա, բռնեց հորը սարև։ Հորը սարև ես եմ իմ աչքով տեսել։ Սոնա, դու լրիվ ես խելքդ գցել, հա։ Ինչ եմ արել, ինչ եմ գցել, որ ուզում եմ ես այն նորմալ մարդու նման ապրեմ, որ երազում եմ ես այն նորմալ ընտանիք կազմելու մասին, հա։ Աղջիկ ջան, քո պոեզը շուտվանից գնացել է, երկնքից իջեցած։ Սոնա, հիմա էլ դու, ինչ մեղք եմ գործել։ Նշան, ոնց ես թույլ տվել։ Ես
Մեզ մենակ թողեք։ Պապ, արագացրեք։ Ինչի ինձ չէիր ասել, թե ում հարսանիքն է։ Շտապում էիր, ասեց իր սպաղված ես։ Սոնա մի ստի։ Ես ընտանիքում դու միակն ես, որ ինձ հետ միշտ անկեղծ ա եղել։ Պապա, ես ուզում էի քեզ ասել, բայց վախենում էի, որ ասեին կարողա չթողնեիր։ Պապա, երկար ժամանակ այս մռայլության մեջ եմ ապրում։ Ինձ մեկ-մեկ թվում այս գործությունից կպայթեմ։ Վանի և Տիգրանի հետ ես ինձ հրավ եմ զգում։ Սոնա, ես քեզ հասկանում եմ, բայց այն ինչ որ դու արել ես, սխալ էր։ Այդ մարդիկ մեր թշնամիներն են, ու ընդունակ են ամեն ինչի։ Երեխու ազգանունը փոխելուց հետո սետը լրիվ է կատաղել։ Առանց հիմքեր ունենալու մարդը որոշել է, որ մենք պիտի պատասխան տանք։ Չգիտեմ, որ գործարդ մեղքերի համար։ Հիմա հասկանում ես, թե ինչի պիտի նրանցից հեռու մնաս։ Ես չգիտեի, այ եթե ասեիր, թե ում հետ ես քեֆ ուրախության գնում, ես քեզ կասեի, բայց դու դա չարեցիր։ Կներես, ապապ, սխալ եմ թույլ տվել, բայց ես դա չմտածված եմ արել, պապ։ Ամեն անգամ քայլելուց առաջ մտածի, թե դա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Այս կյանքում ամեն սխալ չի, որ հնարավոր է ուղել։ Որ մի փոքր մտածես, կհասկանաս, որ ես ճիշտ եմ։ Էլ նման բան չկրկնվի։ Լավա, ես բիզնեսից էլ դուրս եկան։ Մյուս ամիս պիտի որ ավել լավ լինի գործերս։ Բարի լիկում։ Բարի։ Խոսալու բանկա։ Բղդո, եթե դեմ չաս ուզում եմ առանձին խոսանք։ Երեխու հետ ակապված։ Ես մեր ուտեղ ունեմ զանգելու։ Չուզեցի հեռախոսով ասում։ Նշան երեխուն հայրությունը ճանաչել։ Երեխեն հիմա Շահվերդյան է։ Հասկանում եմ, լավ լուր չասեցի, բայց այդ իրա լավ կոմնելու։ Եթե Իզան չհամաձայնվեր, Արտաշիրիմում էին անելու։ Թողան էին։ Ուզում ես ասես, չես վախենում, որ կիմանան ողջ ես։ Չէ, ես հիմա ոչ իմ բանից էլ չեմ վախենում։ Շուտով։ Շատ շուտով Գոլուն էլ ամեն ինչ կիմանան։ Բայց մենք դեռ կիսատ Thank you.
Եղիշ, արդեն գնում ենք։ Չես ուզում գնանք։ Ճիշտն ասած չէ։ Վաղուց էսքան լավ ժամանակ չէի անցկացրել։ Երևի կինդ մեզ հետ չէր, դրանից էր։ Հազիկը հետներս չի, բայց դու էլի իրա մասին ես խոսում։ Չեմ համբերում, երբեմ քեզ հասի շորով տեսնելու։ Անընդհատ հարսանիքից ես խոսում։ Համբերի ամեն ինչ իր ժամանակին։ Համբերում եմ, բայց արդեն ժամանակն է։ Լավ, արի մենք էլ գնենք Աստղի կենց հաջողանենք։ Արի։ Արնակ ջան, լավ գնա այս աղջիկս։ Թագու պես եմ նայելու, դիկին Հայաստան խոստանում եմ։ Ես էլ քեզ գրկեմ։ Արնակ։ Թողեք իմ Աստղիկին, ես էլ գրկեմ։ Սիրում ես։ Սարա։ Դե ես ձեզ չեմ գրկում, ձեզ հետ եմ գալիս։ Լավ։ Գնանք։ Գնացինք։ Քույրդ թաքվել է սենյակում, հորդ խոսքերից շատ խիստ ազդվել է։ Ինձ չի թվում, որ կա մի բան, որ ընդհանրապես Սոնան ազդվում է դրանից։ Դրա կարճ խելքինն է։ Ուզում էր ծաղիկ բռնել, էլի նենց իրա ջոկելով։ Չնայած ուզում էր որ նա բռնեց, էլի։ Հիմա այդ ինչ է նշանակում, որ տենց դի Սոնան ամուսնն է, հա՞մ։ Մամ։ Մամ, չես լսում։ Ինչ ասել ես, որ ինչ-որ մեկը մեզ հետևում է։ Մեզ ինձ տեղեկությունները հավաքում, տեղս չեմ գտնում։ Վախամտել մեջ ես։ Ինչից ես վախում։ Ո՞նց ինչից եմ վախենում։ Դու չես վախենում, հա՞։ Մոռացել ես քեզ ո՞նց էին շանտաժանում, հա՞։ Չեմ մոռացել։ Ուղղակի մի տեսակ ինձ շատ-շատ ես վախում։ Հա, վախենում եմ, շատ եմ վախենում, որովհետև աստված չանի, եթե երեխու առևանգման պատմությունը ջրերից դուրս գա, մենք կորած ենք։ Իսկ եթե ինչ-որ բան սխալ ես անում, պիտի հորը տեղյակ պահես։ Ամ, ինչ ես խոսում, հասկանում ես ինչ ես խոսում, գնամ հորս ինչ ասեմ։ Չգիտեմ, ես վախենում եմ։ Մի վախեցի, մամ, մինչև ես ինչ եղել է, ջրից չոր ենք դուրս եկել, աստացերա տակից է դուրս գնանք։ Դե սրանից է լուշել ինչ, Նազիկը ոնց է։ Լավ, Քյարջան։ Լավ գնում տեսնում։ Իզա ջան, իզուր չեկար, նենց լավ ժամանակ ենք անցկացրել, էլ ասելու ինչի։ Բայց բանը ոնց որ մի տեսակ գնաց։ Հա։ Երևի հարսնացում շուտ էր գնացել, դրանից էր։ Ինչ հարսնացում։ Սոնան։ Սոնան էր երեկել։ Այո։ Հիշում ես, Իզա, դու ինձ ասում էր, որ ես իզուր տեղը մարդկանց պիտակավորում եմ, հետևից խոսում եմ։
որ Վանն ու Սոնան ուղակի ընկերներ են։ Արի ու տես աղջիկս, որ դու սխալվում էիր։ Մայրդ երբեք ոչ մեկի հետևից անիմաստ չի խոսում։ Ես մեղավոր չեմ, որ ես բոլորից լավ եմ տեսնում իրականությունը։ Վանը Սոնային իր հետ բերել էր հարսանիք։ Իսկ դա ինչ ա նշանակում։ Կարող է Տիգրանն է իրան հրավիրել։ Ոչ, Վանն էր իրան հրավիրել հարսանիք։ Ահ, տեսնեիր իրար աղունիկների նման ոնց էին նայում, իրար կողքից մի քայլ չէին հեռանում։ Էնպես որ աղջիկս, մայրդ երբեք իզուր տեղը ոչ մեկի վրա չի խոսում, առավել ևս չի պիտակավորում։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Չգիտեմ դուրներդ կգա թե չէ, բայց աշխատել եմ այնպես անեմ, որ ձեզ լավ զգաք։ Շամպայն եմ պատվիրել։ Ճիշտն ասած, այսօր ուզում էի հյուրանոցում մնալ, բայց դու գիտես, ես նույնիսկ Մոսկվայի հյուրանոցներից չեմ օգտվում։ Ինչի, Երևան լավ նորմալ հյուրանոցներ կան։ Դե ես ես չեմ խանգարի, ես հա գնում եմ հեռուստացույց նայեմ, դե դու էլ գնա Հարսիկին մի սպասեցրու։ Չես պատկերացնի ինչ ուրախ եմ, շուտ պետք ամուսնացած լինեի, արդեն երեխայ կունենայինք։ Դե էլի ուշ չի, լավ Արնա գնա, թե չէ Հարսիկին թողել ես եկել ես քրոջդ մոտ, տենց ոնց կլինի, գնա, գնա Արնակ ջան։ Սերան ա պատրաստել, ուզում ա, որ մեր մոտ ամեն ինչ լավ լինի։ Ագիտեմ ասելա։ Ես ինչքան եմ սպասել ես, Սոլվան։ Մի վախեցիր, մեր մոտ ամեն ինչ լավ կլինի։ Մենք աշխարհի ամենաերջանիկ զույգն ենք լինելու։ Ամբողջը թափվեց, երևի անզգուշ է։ Սառա, ոտքդ ինչ է եղել։ Հանգա ոտքիս։ Վասի, տեսեմ Սառուց կա։ Աստղիկ ջան, ոչ մի բան մի արա։ Ինչ ես եկել, բարձրացեք վերև։ Ես ամեն ինչ կհավաքեմ ու կգնամ, կպարկեմ, կքնեմ։ Ես ինչ ծաղորդություն էր, ձեզ էլ ենտեղ վախեցրեցի։ Սարա, թող էր։ Վայ, չէ, ոնս ես թող եմ, ես կան հավաք եմ։ Արնակ, դու ինչ ես մնացել։ Սարա, չեմ ուզում կեզ նեղացնեմ, բայց ավելի լավ կլնի,
Ավելի ճիշտ կգնի, դու այսօր դեռ չմնաս, հյուրանոցում մնաս։ Ես մի քանի լավ հյուրանոց գիտեմ, կզանգեմ, համար կպատվիրեմ։ Այս ժամի՞ն։ Հա։ Արնակ, չգիտեմ ինչ այդ սկոտրևում, բայց ահավորի դարված եմ։ Զարան գնում է։ Հիմա կզանգեմ, կտեսնեմ իրա պայմաններին համապատասխան համար, որտեղ կա, կգնա հյուրանոց։ Արնակ! Սա կազմակերպեմ ամեն ինչ, հա՞։ Գեղեցկուհիներին, կրկնում եմ, չամուսնացած գեղեցկուհիներին, որովհետև մեր գեղեցկուհին նորահարցը, պետք է նետի իր ձեռքի ծաղկեփունջը։ Դե, տեսնենք ով են այդ գեղեցկուհիները, որոնք պետք է արժանանան հետագայում լինելու գեղեցկուհի նորահարց։ Որ վանը սիրահարված այդ աղջկան։ Չէ, աղջիկ։ Դե նշան աղջկան էլ է։ Խնդրում եմ էլի վանին, ինչ ասելու ես ասասոտ գնել։ Դե արի գնանք դուրս դրսեմ կասեմ ստեղ արմար չի։ Վան տեսը վանում ստեղը։ Ես կեզ սիրում։ Չէ, ես դրա այդ պետի լուրջ խոսամ։ Դու վաչի մանը չ Ու ես չեմ դատվերեցնել իմ շոգումը Վանի հետ։ Ոնցով չափերը տարտել լրիվ ազդում է։